Մարդու մեջ ամեն ինչ պետք է լինի հիասքանչ, եւ դեմքը, եւ հոգին, եւ հագուստը, եւ մտքերը։ Ողջույն, ես Էլմիրան եմ։ Այսօր խոսելու ենք մի թեմայի մասին, որը նույնքան հին է, որքան ինքը մարդկության պատմությունը։ Խոսքը գեղեցկության մասին է։ Կոսմետոլոգիա, բառ, որտեղից է եկել եւ ինչ է նշանակում։ Հունաստանից մեզ հասած այս բառը նշանակում է զարդարվելու արվեստ։ Կանայք իրենց գեղեցկությունը փորձում էին գտնել ծովերի եւ գետերի հարթ մակերեսի մեջ։ Սակայն այն կանայք, ովքեր մարմնի նկատմամբ գեղեցկություն էին տանում, հալածվում էին եկեղեցու կողմից եւ անվանվում դժոխքի ծնունդներ։ Սակայն հիմա փոխվել են թե ժամանակները, թե մարդիկ, թե նրանց մտածելակերպը։ Հիմա շպարվում են ամեն օր, ամեն րոպե եւ ամեն վայրկյան։ Այսօր ամբողջ աշխարհում ահռելի թվով կատարվում են պլաստիկ միջամտություններ։ Նպատակը մեկն է՝ լինել գեղեցիկ ցանկացած պարագայում։ Բայց ինչպես անել, որ այս ամենը տարիներ հետո չառաջացնի առողջական խնդիրներ, ինչպես անել, որ արհեստական ճանապարհով հասած գեղեցկությունը պահպանի իր հմայքը եւ փայլը, իսկ բնական գեղեցկությունը չկորցնի այն, քչերը գիտեն։ Այս եւ մնացած բոլոր հարցերի պատասխանները կհնչեցվեն հենց մեր տաղավարից։ Բժիշկ կոսմետոլոգներն առանձնացրել են մաշկի 4 հիմնական տեսակներ՝ նորմալ, չոր, ճարպոտ եւ խառնակազմ։ Դե ինչ, հիմա կդիտենք տեսանյութ լսելով մասնագետի կողմից առաջարկվող խորհուրդները, որոնց շնորհիվ կկարողանաք ծածկել ձեր մաշկի թերությունները, ընդգծելով առավելությունները։ Մնացեք մեզ հետ։ Դե ինչ, սիրով ուզում եմ ներկայացնել մեր հյուրին Արաքսին Իսահակյան։ Արաքսը մասնագիտության դեղագետ է, ով երկար տարիներ հետաքրքրված է եւ սիրով պատրաստում է բնական հիմքերից դեղամիջոցներ, թե մաշկի խնամքներ, մաշկի խնամքի վերաբերյալ ամեն ինչ։ Արաքսը միակ մարկանցից է, եզակիներից է կարելի ասել, ով չունի կոսմետոլոգի կարիք։ Թե ինչպես է դա իր մոտ հաջողվում, մաշկի լավ իրավականը որն է ըստ Արաքսի, կխոսենք եւ կպարզաբանենք հենց Արաքսի հետ։ Ողջույն Արաքս։ Ողջույն։ Արաքս, ուզում եմ այսօր խոսենք մաշկի տեսակի յուրահատկությունների մասին, արդյոք մաշկը ունի խնամքի կարիք պետք է այն ամեն օր խնամել, խնամքով ամեն օր հետաքրքրվել, թե ունի հատուկ օրեր, առիթներ եւ ամենակարևոր հարցը, որը երևի հուզում է բոլորին, տղամարդկանց մաշկը ունի խնամքի կարիք, թե միայն կանայք պետք է մաշկի խնամքով զբաղվեն։ Նախ շնորհակալություն հարավերի համար, սկսենք այնտեղից, թե տղամարդիկ եւ կանայք ինչպիսի հաճախականությամբ եւ արդյոք կա տարբերություն կանայք խնամված լինեն, թե տղամարդիկ, ասեմ, որ երկու սերի ներկայացուցիչներն միշտ պետք է պարտադիր խնամված տեսք ունենան։ Բայց այսօր առաջարկում եմ խոսենք բացառապես կանանց խնամքի միջոցների մասին եւ այն մասին, թե երբ պետք է խնամել մաշկը եւ ինչպիսի հաճախականությամբ։ Լավ, նախ սկսենք այնտեղից, որ ծերացումը դա օրգանիզմի այնպիսի մի առանձնահատկություն է, որը տեղի ունենում արտաքին եւ ներքին գործոնների ազդեցության տակ։ Եվ այսօր մեր միակ խնդիրը կանանց բնականաբար միակ խնդիրը այն է կայանում, որ ինչպես պայքարենք ծերացման process-ների ժամանակ, ինչ պետք է անել, որ մեր մաշկը ժամանակից շուտ չծերանա։ Եվ ոչ միայն դա մեր խնդիրն է, այլ նաև գիտնականների, բժիշկների, բժիշկ կոսմետոլոգների համար մեկ խնդիրը այսօր կայանում են առնում, որ պարզենք, թե ինչից է առաջանում ծերացումը։ Եվ ասեմ, որ գիտնականները պարզել են, որ մարդու 80%-ը մաշկի, բնականաբար 80%-ը հիմնականում կախված է արևի ճառագայթների ազդեցության տակ գործոններից, ծխելը, ստրեսը, հանգիստը, քունը, սննդակարգը, որը բերում է հենց մեր մաշկի ծերացումը արտահայտող երևույթներին։ Ինչի ենք ասում արտահայտող երևույթներ, որովհետև պետք է նախ այս տարբերակել, թե ինչպիսի երևույթներից են առաջանում այդ process-ները, որովհետև մենք քաջ գիտակցում ենք, որ մեր օրգանիզմի յուրաքանչյուր օրգան համակարգի վատ գործունեությունը, այսպես ասենք, բերում է արտաքին ինչ-որ նշանների, ազդակների, օրինակ կարող ենք ասել, որ ստամոքսաղիկային տրակտի հետ կապված հիվանդությունների ժամանակ երբեմն առաջանում են մաշկի ցանավորում։ Նյարդային լարվածությունը, ստրեսը եւ այլն դրանք բերում են մաշկի արտաքին շերտի շատ ճարպազատման process-ների արագացում, այսինքն ճարպը արտաքին մակերեսից շատ է լինում։ Այդ process-ը ավելի արագ է ընթանում։ Լյարդ, լեղապարկ այդպիսի խնդիրների դեպքում առաջանում են
արյունատար անոթների, արտաքին արյունատար անոթների, արյունազեղումներ, արյունատար անոթներն ավելի արտահայտիչ են երևում եւ այլն եւ այլն։ Խոսենք այն մասին, թե երբ պետք է խնամել մաշկը, ինչպիսի հաճախականությամբ եւ արդյոք դուք հարցրեցիք, տեսեք, ամեն օր խնամքի կարիք ունի մեր մաշկը։ Այո, ամեն օր մեր մաշկը խնամքի կարիք ունի։ Երբ մենք հիմա խոսենք մաշկի շերտերի մասին, շատ չենք մանրանա իհարկե, որպեսզի նախ ժամանակի առումով տեղավորվենք, կասեմ, որ արտաքին շերտը, որը մեր էպիդերմիսն է, էպիդերմիսն էլ ունի իր հեշտին էլի շերտեր, հենց էպիդերմիսի առաջի շերտն էլ կասենք եղջերաշերտը, այսպես ասած, որը անընդհատ խնամքի կարիք ունի, որովհետև դա այն շերտն է, որտեղ մենք չունենք արյունատար անոթներ, չունենք խոնավությունը հասցնող, այսպես ասած, հենց այդ անոթները, որոնք մեր մաշկին թարմություն պարգևեն։ Դրա համար մենք պետք է անընդհատ ամեն օր, ամեն պահի փորձենք այդ շերտը, եղջերաշերտը թարմացնել, որպեսզի կարողանանք սննդարարնյութերը տեղափոխել դեպի մաշկի մյուս շերտերը։ Այո, օրինակ, մաշկի հետ կապված ցանկացած տհաճ երևույթ, դա լինի չոր, թոշնած կամ յուղոտ մաշկ, կնճիռներ, սպիներ, ծակոտիներ, կորիակներ եւ այլն, արդյոք կարելի է կանխել բնական հումքով պատրաստված դեղաբույսերի միջոցով։ Ըստ իս, որովհետև բնականաբար բժշկասմետոլոգները կարող են փաստել, որ ոչ բժշկական միջամտությունների կարիք ունենք, բայց ըստ իս կարող ենք, եթե մենք ճիշտ օգտվենք բույսերից, ճիշտ օգտվենք այդ ամեն ինչը պատրաստելու process-ներից, մենք կարողանանք կանխել ժամանակի ծերացումը, որովհետև այսպես թե այնպես այդ ծերացման process-ները մեր օրգան համակարգերը ուշ թե շուտ մեզ տալու են, այսինքն մենք արտակնապես ծերանալու ենք։ Գոնե կանխենք ժամանակից շուտ ծերացումը։ Դրա համար ամեն բույս ունի իր պատրաստման առանձնահատկությունները, ամեն բույս ունի իր ճիշտ օգտագործման ձևը եւ մաշկի ճիշտ տիպերի ընտրության օգտագործեն։ Հնարավոր է հակազդեցություն, այսինքն բնականաբար։ Տեսեք, շատ հին ժամանակներում, երբ մարդիկ չեն ունեցել այսպիսի կոսմետիկ միջոցներ իրենց մաշկը խնամելու համար, իրենք օգտագործել են բույսեր եւ տեսել են, որ այդ բույսից ենթադրենք մաշկային ցան է առաջացել ու ըստ այդ երևույթին որոշել են, որ դա ալերգիկ ռեակցիա է դրսևորվել մաշկի կողմից։ Դրա համար պետք է լավ ուսումնասիրել բույսը, հասկանալ նախ մենք ինչպիսի մաշկի տեսակ ունենք, դա չոր է, յուղոտ է, թե նորմալ, թե կոմբինացված մաշկ է եւ ըստ այդմ այդ մաշկի համար բույսեր կընտրենք։ Արագ ուզում եմ նաեւ խոսել եղանակային փոփոխությունների մասին, որ օրինակ եղանակների փոփոխությունը ինչքանով ազդեցություն ունի մեր մաշկի հետ։ Նախ եղանակային փոփոխություններից հետո ամեն այդ этаպում փոփոխման этаպում պետք է խնամքի նոր միջոցներ ձեռք բերել, մաշկի թարմացումն ապահովել։ Ամռանը հիմնականում ես նշեցի, որ արևի ճառագայթները մեծ դեր ունեն, որովհետև նրանք քայքայում են կոլագենը եւ բերում են մաշկի էլաստիկության խանգարման, բերում են նաեւ պիգմենտային բծերի առաջացման։ Արևի անմիջական ճառագայթներն ազդում են նաեւ պիգմենտային գծերի առաջացման վրա, նպաստում են, որ դրանք ավելի արտահայտիչ լինեն, եթե մենք դրանք պեպենային հետքեր ենք ասում։ Դրանք միգուցե կարող է շատ աննշան լինեն, բայց արևի ճառագայթների անմիջականորեն ազդեցության շնորհիվ դրանք սկսում են ավելի արտահայտիչ տեսք ունենալ։ Այո, օրինակ մարդը հիմա իր տանը նստած դիտում եմ ես ու հարց առաջանում, որտեղից կարելի է ձեռք բերել բույսեր կամ լավ ձեռք բերելուց հետո, ինչպես, որը, ինչի հետ, ինչքան գրամ, հա, ինչպես անել։ Մինչ տեղաբույսերին անցնելը նախ նշեմ, որ ժամանակակից մեր կոսմետոլոգիայում կամ այն ֆիրմաները, որոնք ունեն հատուկ միջոցներ առաջարկում են մեզ դիմակներ պատրաստել կամ պատրաստի դիմակներ ունեն, դրանք հիմնված են արդեն մոշի, վայրի ելակի հիման վրա, այսինքն նաև պտուղներն են, բանջարեղեններն են հանդիսանում լավ խնամքի միջոցների։ Ես գիտեմ, որ գիտեմ մարդիկ, որոնք տարբեր եղանակներին բույս բանջարեղենները, մրգերը, որոնք կան, շատ հանգիստ վերցնում ու դեմքին դիմակ են պատրաստում, դա հենց այդպես, որ վերցնում ու դիմակ են պատրաստում, արդյոք օգտակար է, թե պետք է ինչ-որ մի ուրիշ նյութի հետ պատրաստի։ Բնականաբար օգտակար է, օրինակ տեսեք, ձմռանը մենք բույսեր, թարմ բույսեր չենք կարողանա գտնել, իսկ չորացված բույսերը, որոնք ունենք տեղակայում վաճառքի, իրենք այդ նույն հատկությունը չեն դրսևորում, ինչ մենք թարմ բույսից ենք ստանում։
Այդ խեժերը, այդ յուղերը, որոնք մենք հանում ենք հույսերից, իրենք չորացված տարբերակներում շատ քիչ են, աննշան են։ Կարող է ունենան, բայց շատ աննշան են, որը այդ նույն յուրահատկությունը չի տա մեզ, ինչ որ մեզ անհրաժեշտ է, դա։ Դրա համար սառեցված տարբերակներով են օգտագործում այդ պտուղները, բանջարեղենները։ Եւ փորձը ցույց է տվել եւ ապացուցված է, որ սառեցված տարբերակով ավելի շատ են իրենք պահպանում իրենց մեջ այդ վիտամինները, տաբաղանյութերը, այդ ամեն ինչը օգտակար բոլոր նյութերը, քան եռացված կամ այլ նյութերի հետ խառնած։ Ինչի չենք խառնում, ենթադրենք ելակի հետ որևէ այլ նյութ, որովհետեւ կարող է ինչ որ հակազդեցություն լինի, եւ մեր ցանկալի էֆեկտը չստանանք մենք։ Իսկ ինչ խոսենք բույսերի մասին, բնականաբար յուրաքանչյուր բույս, ինչ ունենք մենք մեր շրջապատում, իհարկե ուսումնասիրելուց հետո բույսը նախապես, իհարկե։ Հիմա շատ այս պահին արևի ինտենսիվ է ճառագայթներ, ուլտրամանրշակագույն ճառագայթներից հետո մենք չենք կարող էլ խատուտիկից օգտվել, բայց պետք է նշել, որ մենք ունենք խատուտիկ, որ շատ տարածված ծաղիկ է բույս է, որի եւ ծաղիկները եւ արմատները եւ տերևները օգտագործում են։ Հասկանալ, որ ամսից արդեն կամ որ եղանակին ժամային առումով կա հստակ հակացուցված, որովհետեւ մարդիկ այն էլ գյուղական տարածքներում, դաշտերում, այգիներում հաստատ ունեն այս բոլոր խոտաբույսերը, ինչ կա դեղատներում, բայց արդյոք ճիշտ է հավաքման process-ը ճիշտ է կատարվում, այսինքն իր օգտակարությունը մնում է դեռ հավաքած բույսի մեջ։ Հարցը շատ տեղին էր ասեմ, որովհետև տեսեք, մենք հիմա խատուտիկի ունենք չորացված տարբերակներ, որոնք արդեն իրենք չորանալուց հետո տեսեք, այսպես արդեն բացված տարբերակով են ծաղիկները։ Իրենք էլ էֆեկտիվ չեն։ Այսինքն, սա հավաքը կատարվել է մայիս ամսին, որը արդեն էլ էֆեկտիվ չէ, օգտակար հատկություն չունի, պետք է կատարել ավելի շուտ։ Խոսքը գնում է դա բոլոր բույսերի մասին։ Ամեն բույս ունի իր համար նախատեսված ժամանակահատվածը։ Այսինքն դրանից առաջ կամ դրանից հետո բերում է ոչ ցանկալի երևույթների։ Չորացված տարբերակով խատուտիկը էֆեկտիվ չէ մաշկի համար խնամքի միջոցներ պատրաստելուց։ Ես շատ սիրում եմ գազարի հյութը, որը հենց վիտամին A-ի մեծ ու լավագույն պաշարն է։ Թարմ գազարի հյութով կարող ենք պատրաստել դիմակներ, համադրել դդումի սերմերի հետ կամ դդմի հենց մանրեցված կդի հետ։ Տեսեք, խոսեցինք մենք դդմի կորիզի մասին եւ խոսեցինք մինչ այդ գազարի հյութի մասին։ Կարող ենք վերցնել դդմի նախապես մաքրված եւ մանրեցված, ինչքան մանրեցվածության աստիճանը մեծ լինի, այսինքն ինչքան մանր լինի, ինքան ավելի հաճելի կլինի մաշկին այն որպես դիմակ պատրաստենք եւ օգտագործենք։ Հավասար քանակություններով վերցնում ենք գազարի հյութ եւ վերցնում ենք դդմի կորիզը, մանրեցված խառնում ենք եւ փորձում ենք դնել մեր մաշկին որպես դիմակ։ Շաբաթը մեկ անգամ կարելի է կրկնել։ Արագ օրինակ այստեղ ունենք խոտաբույսեր, կասեք ինչպես կարող ենք պատրաստել, եթե ձերքի տակ տնային տնտեսուհիները կամ աղջիկները ու մարդիկ առհասարակ ունեն նման խոտաբույսեր, ինչպես պատրաստեն, ինչը կարող ենք մի փոքրիկ պրոցեդուրա կատարել այստեղ, գոնե մի փոքրիկ թարմացնող թերևս դիմակ մաշկի հետ կապված կարող ենք ցույց տալ։ Իհարկե, տեսեք, մենք այստեղ ունենք տարբեր չորացված բույսեր, իհարկե երիցուկ առայժմ չկա, սա կադվալեզու է, մենք կարող ենք նաև չերդ ասել, ինքը շատ հանգստացնող հատկություն ունի, հակաալերգիկ է եւ նմանատիպ մաշկը շատ թարմեցնող նշանակություն ունի։ Պարզապես կարող ենք թրմել եւ թրջոցների տեսքով օգտագործել դեմքին, կարող ենք պարզապես մեր օրվա վերջում մեր դիմահարդարումը մաքրել կամ ինչու՞ չէ նաև առավոտյան, օրինակ տեսեք խատուտիկի մասին խոսեցինք, չնշեցի, որ ինքը շատ լավ արևից պաշտպանող հատկություն ունի, թարմ խատուտիկից պատրաստված թուրմը կարող ենք առավոտյան տանից դուրս գալուց առաջ կամ մինչև դիմահարդարվելը։ Սառույցի տեսքով թե ուղղակի։ Ցանկալի, եթե կարող ենք սառույց պատրաստել, ինչ չէ, ավելի հարմար կլինի ամռանը, մինչ այդ տանից դուրս գալը սառեցնելը մաշկը չէ, նոր դուրս գալ ավելի հաճելի է դա, բայց կարող ենք պարզապես լվացվել։ Որովհետև խատուտիկը ունի հենց այդ մեր նշած պեպենների գունաբացման շատ մեծ հատկություն ունի։ Կարող ենք պարզապես, եթե չունենք տեղապես վարդի թերթիկներով թուրմ պատրաստել, մեր Շիրակի մարզի դաշտավայրում շատ
հանդիպում են մեր անթառամը, սրոհունդը, մենք սրոհունդուն զվերաբո ենք ասում։ Տեսեք, իրենք չորացված տարբերակով են դեռ չկան այս պահին, մոտ 1 ամիս հետո արդեն կարող են հավաք կատարել ու ավելի նպատակահարմար եթե ինչ-որ դիմակներ են պատրաստելու, հենց ինձ մզվածքներից պատրաստել։ Բայց չորացված տարբերակով են կարելի հավաքել, ճիշտ հավաքելու տարբերակ։ Դեմքի համար իհարկե պարտադիր պետք է ծաղիկների հավաքը լինի, որովհետև արդեն ցողունում տերևներում այն նյութեր կան, որոնք կարող են հակառակ էֆեկտի բերել։ Պետք է նշեք, որ ամռանը մաշկը պետք է միշտ խոնավ պահել։ Խոնավության շերտը պետք է միշտ բարձր լինի։ Դրա համար խորտ կտամ միշտ գլիցերին օգտագործել։ Տեղատնային տարբերակից գնել եւ օգտագործել։ Կարելի է դեմքին, ձեռքերին, ինչու՞ չէ նաեւ բնականաբար դա հարմար չի լինի դրանից հետո դիմահարդարում անել։ Այսինքն մի որոշ ժամանակ օգտագործենք մերսումների տարբերակով եւ մազակալում չի առաջացնում։ Ոչ, մազակալում չի։ Հիմնականում մազակալում առաջացնում են այն միջոցները, որոնց մեջ վիտամին E-ի քանակությունը շատ է։ Այս պահին կարող ենք ինչ-որ մի տեղափույսի թում պատրաստել, որով իհարկե շատ թարմություն է հաղորդում, ինչու՞ չէ նաև բույրը։ Ամենատարածված միջոցը, որը մենք շատ հին ժամանակներից էլ օգտագործում ենք, մեր առօրյայում էլ կիրառում ենք, ինչու՞ չէ նաև շատ հեշտ է հիմա գտնել թարմ տարբերակով նաև չորացված վարդի թերթիկները։ Կապ չունի թե ինչպիսի վարդի տեսակ ենք կադրում, իհարկե եթե քիմիական հավելումներ չունեն։ Մենք հիմա գիտենք, որ վարդի գույնը փոփոխելու համար շատ քիմիական նյութեր են օգտագործում։ Առաջարկում եմ վարդի թերթիկներից թվում պատրաստենք, որը հենց շատ հարմար կլինի թրջոցներ դնել դեմքին, կարելի է դրանով լվացվել, տնային պայմաններում ինչպես նշեցինք հիմա ժամանակը չէ հաճախել կոսմետոլոգներին, ճիշտ դեմքի մաքրում կատարել, այ կարող եք մենք տնային պայմաններում անենք։ Հավասար քանակությամբ պետք է վարդի թերթիկներ լցնենք տարայի մեջ եւ եռացրած ջուր, որը անմիջական մինչեւ վարդի թերթիկները գծածկի, այսինքն թողնելու ենք մի 10 րոպե դա թրմվի եւ հետո անմիջապես կարող ենք քամել ու թրջոցներ տնել դեմքին։ Առաջարկում եմ դուք վարդի թերթիկները լցրեք բաժակի մեջ։ Թերթիկների վրա ավելացնում ենք եռացրած ջուր, մենք նախապես դա արդեն եռացրել ենք։ Այսքանը բավական է, մինչև վարդի թերթիկները գծածկվեն եւ կարող ենք արդեն բերանը փակել։ Այսպես։ Սպասենք 10 րոպե։ Պարտադիր էմալապատ տարաներում պետք է լինեն։ Այսինքն մենք սովորական այսպիսի պլաստմասային տարաներում չենք թրվում, որովհետև երբ որ եռացրած ջուր ենք լցնում այս տարաների մեջ, իրենք իրենց այդ քիմիական նյութերը, բոլոր ոչ պիտանի նյութերը դուրս են տալիս եռացման չի կարող։ Թեյնիկի մեջ չենք անում։ Այժմ կարող ենք պատրաստել մի քսուկ սկրապի տեսքով, հա, ինչ ենք ասում քսուկ սկրապի տեսքով, որովհետև հիմա յուղ ենք օգտագործելու եւ ես քիչ առաջ նշեցի, որ յուղերը այդքան հեշտությամբ չեն թափանցում մաշկից, չէ, որովհետև երբ որ մենք ծագոտիները նեղացած են, չենք կարողանա միանգամից յուղերի թափանցումը մաշկում արագ կատարել։ Կարող եք վերցնել, ես այս պահին ձեռքի տակ ունեմ ծովի աղերի տեսակներ, միակն են այս աղերի տեսակներից, որոնք արագորեն թափանցում են։ Երբ մենք թեկուզ օգտվենք այդ աղերից լուծույթների ձևով, այսինքն իրենց ջրով բացենք ու էլի լվացումներ անենք, իրենք շատ արագ թափանցում են մաշկից։ Հիմա սա կօգտագործենք որպեսզի միջոց, որը մերսման տարբերակով ծագոտիները կլայնացնի եւ միևնույն ժամանակ եղջերաշերտի անջատում տեղի կունենա։ Ավելացնելու ենք հավասար քանակությամբ յուղ, կարևոր չէ ինչ յուղ ենք օգտագործում, դա լինի խաղողի կորիզ, դա լինի ձիթապտուղ, էլի եմ նշում, կարող ենք սովորական տան արևածաղկի յուղը վերցնել։ Ես կարող եմ օգնել։ Հա, իհարկե, կարող եք մի փոքր պարզապես պատրաստման տեխնոլոգիան ցույց տանք, որովհետև հիմա մենք բնականաբար չենք կարող դա կիրառել ցերնոսների առկայությամբ, չէ, էլի ենք լսում։ Էլի ենք լսում։ Ստանալու ենք կրեմային զանգված, պինդ, հա, երևի զանգված։ Պինդ, որը ավելի հեշտ կլինի քսել ձեռքերին, դեմքին։ Լավ։ Խառնում ենք։ Խառնում ենք ինքան ժամանակ, մինչև ինքը պինդ զանգված ստացվի։ Կարող ենք ձեռքերի հատվածում կիրառել, ոտքերի,
Սա արդեն պատրաստ է կիրառելու։ Կարող ենք պարզապես սկսել դեմքին, ձեռքերին, մերսումների միջոցով ու հետո սրա առանձնահատկությունը կայանում է նրանում, որ մենք չենք լվացվում։ Պարզապես այդ աղն ենք հեռացնում մաշկից, որովհետև յուղը արդեն ներծծվել է մեր մաշկի մեջ։ 4 անձեռոցիկով պարզապես կարող ենք սրբել։ Առաջարկում եմ բրինձը լավ մանրեցնել, եթե չունենք համապատասխան հավանք կամ սովորական աղացով կարող ենք աղալ, մանրեցնել իրեն, փոշին անել։ Յուրաքանչյուր 1 ճաշիկ դալ բրինձին ավելացնել 2 ճաշիկ դալ եռացրած ջուր։ Թողնում ենք այդ ամեն ինչը 1 օր եւ կարող ենք օրվա վերջում արդեն կիրառել որպես դեմքը դիմահարդարում են նույնիսկ հեռացնող միջոց։ 5 օրից ավել չի կարելի դա պահպանել, որովհետև խմորման process է գնում։ Ինքը նաև շատ լավ սպիտակեցնող հատկություն ունի, մաշկը ցկող, էլաստիկությունը ապահովող շատ մեծ դեր ու նշանակություն ունի։ Տեսեք, բրինձ, որը հաստատ տնային պայմաններում կգտնենք։ Ունենք կարտոֆիլի օսլա, որը եւս շատ ձեռքի տակ եւ մատչելի է եւ ավելի հեշտ է կիրառել։ Պարզապես պատրաստում ենք ջրով թանձր զանգված, որը լինի սմետանի մածուցիկությամբ ու կիրառում ենք դեմքին, կսում ենք, որպեսզի մինչև չորանալն ենք թողնում, օգտագործում ենք նրա համար, որպեսզի կնճիռները այդ մաշկի թորացումը ավելի թորոմածությունը կարողանանք արագ վերացնել։ Դե ինչ արաքս եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Հուսով ենք մեր մյուս հաղորդումների ժամանակ եւս ձեզ կտեսնենք մեր տաղավարում, ձեր մյուս օգտակար խորհուրդները տալու համար։ Խնդրեմ ձեզ նույնպես շնորհակալություն հրավիրելու համար։ Ցանկանում եմ, որ բոլորը ունենան խնամած տեսք եւ հուսով եմ, որ այս ամենը ինչ որ խոսեցինք, ինչ որ չափով իր դրական օգուտը կունենա։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, իսկ դուք մեզ կարող եք հետևել Youth Media Project Edge-ում, որտեղ կարող եք նաև թողնել ձեր մեկնաբանությունները եւ կարծիքները։ Իսկ դուք շարունակեք լինել գեղեցիկ եւ խնամված, բայց մինչ այդ հիշեք, գեղեցկությունը պետք է սկսել հոգուց եւ սրտից, այլապես ոչ մի կոսմետիկ միջոց չի օգնի։